Հովհաննես եպիսկոպոսը, լինելով վաղ շրջանում Զաքարյան երկու եղբայրների՝ Զաքարե Զաքարյանի եւ Իվանե Զաքարյանի խոստովանահայրը, իսկ ավելի ուշ շրջանում մենք գիտենք, որ Զաքարեն այս հարցում դիմում էր արդեն արևելյան վարդապետների մեջ ավագագույն համարվող Մխիթար Գոշին, իսկ ինչպես Կիրակոս Գանձակեցին է նշում, խոստովանահայր իբրև Զաքարեն սկզբնապես դիտարկում էր հենց այս անձնավորությանը, ստացվում է, որ այս անձնավորությունը մերձավորագույն գործակիցն էր հայ իշխանների մեջ ավագագույնին, հայոց իշխանապետին, եւ հենց նրա սատարմամբ էլ, Զաքարե Զաքարյանի սատարմամբ էլ նա իր գործունեությունը ծավալել է նախ Սանանի եւ Հաղպատի վանքերում, այնուհետև շարունակել իր գործունեությունը Հյուսիսարևելյան Հայաստանի այլ վանական կենտրոններում եւ մասնավորապես, այո, կարևոր դեր խաղացել Խաթրավանքի վերականգնման գործում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։